Ինչ կա, ինչ չկա, հələ մի հատ գրեք, տեսնեմ նախօրոք ոնց եք։ Գիտեմ, որ լավ եք, բայց գրեք։ Ինչ կա, ինչ չկա։ Սեր, привет։ Լենայք ով ա մեր հետ, ու դեմքեր։ Վիկուշից տանում ենք դասի, ու մենք գնում ենք մի հատ շատ կարևոր գործով։ Ոստիկանություն։ Ոստիկանություն։ Իհարկե։ Որ Հայաստանում հարցեր էր առաջացել, այդ հարցերն են գնացել։ Այսօր մենք աերոպորտի հարցեր լուծենք։ Իհարկե կատակ ա, երեխեք ջան, աերոպորտում ոչ մի բան չի եղել, ուղղակի թյուրիմացություն էր եղել, սաղը գրել եք, հարցրել եք Քրիստինե ջան, ինչ ա եղել, ինչ ա եղել։ Մի թեթև թյուրիմացություն էր եղել պասպորտ կոնտրոլում, մնացածը ամեն ինչ նորմալ էր, ամեն ինչ լավ ա։ Հունացի ոստիկանների պատճառով եկալ էին, կլինկորը պոկել էին Իմ մի քիչ։ տեղի բնակչության պասպորտը, տեսես քարտա։ Էդի Հունաստանում պասպորտ կոնտրոլ անցնելուց որոշել էին, որ վրոդի բը ինքը ֆարշ ա, եղունգով բան էին արել տարխետից վրա, որ տեսնեին ինքն ա, ինքը չի։ Քարտի վրա, էլի, Քարտի պոկել էին, վրա։ Ու քարտի պոկել էին, ցելոֆանը։ Ցելոֆանը պոկել էին, Հայաստանում էլ ինձ ասում էին, որ Չես կարա թռնես։ Չես կարա թռնես։ Հիմա Մնում ես Հայաստան։ Հա, հիմա եթե մենք քեզ բաց թողենք, Հունաստանում հաստատ քեզ կբռնեն, չեն թողի, նենց որ ավելի լավ ա, արի մեր մոտ մնա։ Մեր վրա չէ պետք։ Արի մեր մոտ մնա Հայաստանում, ասեցի, շատ զգացված եմ ձեր ուշադրությունից, ձեր ամեն ինչից, բայց դուք թողեք ես անցնեմ, ես Հունաստանից կանցնեմ, դուք իմ մասին մի մտածեք, ինձ ոչ մեկ Հունաստանում չի պահի։ Մի խոսքով, էդը տենց։ Բայց այդ կատակ էր, երեխեք ջան։ Հիմա գնում ենք, բան, ոստիկանություն, որպեսզի հրավերք ուղարկենք Հայաստան կիսուր կեսրարիս համար, որ գան Նոր տարուն մեր հետ լինեն, մեր հետ անցկացնեն այս տարի նորից։ Մի անգամ իրանք արդեն եկել են, մեր հետ Նոր տարին արել Մի անգամ մերժվել են։ Մի անգամ մերժվել են, ինչ-ինչ պատճառներով, դրա համար հիմա Նորից ենք։ Նորից ենք փորձում, որ ասում ա կրկին փորձիր, հիմա մերն ա, երեխեք ջան։ Մենք գնում ենք նորից կրկին փորձելու, գնում ենք նորից հրավերք վերցնենք, ուղարկենք, որ տեսնենք ինչ ենք անում։ Իհարկե շուտ կարայինք վերցնեինք, հետներս տանեինք, բայց այդ ժամանակ Սերոժի իսպանական թղթերը հələ պատրաստ չէր, չէինք վերցրել։ Որոշեցինք իսպանական։ Սերոժը որոշեց, որ իր իսպանական անձնագրով բանով ամեն ինչը վերցնի, որպես իսպանացի, որ մերժման հավանականությունը ավելի քիչ լինի։ Դրա համար հիմա գնում ենք ոստիկանություն, օր ու ժամ ունենք այնտեղ վերցրած, որ գնանք հրավերքի համար դիմենք, որ վերցնենք, տեսնենք երբ կտան, որ ուղարկենք Հայաստան, որ մերոնք Աստված առաջ, որ գան, հասնեն։ Ստեղ չեն մերժում, ստեղ սիրուն ձևի։ Ստեղ չեն մերժում, որովհետև ստեղ մեր տվյալները ամբողջը ունեն, մեր ամբողջ ունուծուծով արդեն գիտեն, սաղ գիտեն, թե մենք ինչ ենք անում ստեղ, քանի, ինչ, ոնց, մի խոսքով։ Հիմնականը սպասելու ենք Հայաստանում, որ դեսպանատուն որ մտնեն։ Այնտեղ ա, ինչ լինում ա, այնտեղ ա լինում։ Ինչ լինում ա, լինում ա Հայաստանում։ Դրա համար հիմա այդքան ստեղ չենք բան անում, անհանգստանում, որ ինչքան որ գնում ա արդեն Հայաստան, որ ներս են տալի գործերը, որ սպասենք, տեսնենք պատասխանը ինչա գալի։ Դրա համար երեխեք ջան, մեզի մաղթեք հաջողություն, որպեսզի կիսուր կեսրարս գան, հասնեն ստեղ, երեխեքը կարոտել են, իրանք երեխեքին, մի խոսքով լավ կլինի։ Տանը որ մեծ ա լինում, նոր լավ ա լինում, առավել ևս լավ ա լինում, որ նոր տարուն ա տանը մեծ լինում։ Համ էլ են մի ջահելները դե մի քիչ իրանց լավ կզգան, Համ էլ այ ապրտե Սերոժը, տեքր տեքրս կնիկ այնտեղ մի քիչ իրանց լավ կզգան։ Ազատ կզգան էլի։ Երեխեք չիմանաք էլի նեղում են կամ ինչ-որ բան, իհարկե կատակ ա, բայց դե որ մնան լրիվ մենակ, ավելի լավ կլինի ինձ թվում ա։ Ոնց որ մեր համար ա լավ, որ մենակ ենք, նույնն էլ մի քիչ էլ իրանք էլի լավ Մենակ էլ ա լավ այս կյանքում, մեծերի հետ էլ անպայման ա պետք ա ապրել, որ ավելի լավ լինի։ Մեծերից ավելի շատ բան ես սովորում, որ տունը մեծ ա լինում, դու ավելի հանգիստ ես ելնում ամեն առումներով, թե երեխեքի պահով, թե մնացած բաներով։ Մի խոսքով, հիմա մենք ամուսնացել ենք, ընդամենը տարի ու կես ենք ապրել Հայաստանում մերոնց հետ, դրանից հետո արդեն մենք ստեղ լրիվ մենակ ենք Ազատ ամեն առավոտ պիժամայով դրի սենյակից դուրս ենք։ Դե հիմա արդեն էս 24 տարի ա մենակ ենք ապրում երեխեք Հոգնել ա պիժամայով դուրս գալու սենյակից։ Լավ, Սերժ, դու գալու դու ամբերի։ Դու էլ պակասը չես։ Իմ երնումերն էլ խոսքի օրինակ։ Ինչ կապ ունի։ Այ քեզի բա որ քո երնումերն էլ ուրեմն։ Չէ, երեխեք ջան, համ նենց ա լավ, համ նենց ա լավ։ Արդեն երկաթչոր ես։ Հա։ Բայց ես իմ երեխեքին ասել եմ, երեխեք ջան, որ ամուսնացաք, ամեն մեկը ձեր տներով, մեր հետ գործ չունեք։ Մենք մարդու կնիկ, մենակ մեր ծերությունը կվայելենք, կբերեք ձեր երեխեքին, կպահենք, կսիրենք, պետք եղավ դուք Որ կարողանանք հանգստանալու, եթե չէ, եթե մենք տուն եղանք, հանգստանալու չեղանք, նախօրոք ասում եմ, այդ ժամանակ ձեր երեխեքին կպահենք, խնդիր չունենք, բայց եթե մենք էլ հանգստանալու եղանք, ուրեմն կներեք, արդեն պետք է ուրիշ տեղ մանկաք, ձեր երեխեքին թողեք։ Իա, այսի Եվրոպա իա։ Բա։ Բանը, այն թազա, ինչ են ասում, մոռացել եմ, Instagram-ում թազա ռեկլամ են անում, սենց ասեմ։ Բանը, մարդու կնիկ գնում են հանգստանալու, երեխեքին ղրկում են, որ թռնում են կամերայի վրա։ Հա։ Ղրկում են տատու պապու մոտ, տատու պապն է դավադի դրնում, թռնում են կամերա, վետում են իրաց մոտ երեխեքին։ Նենց որ, Նենց որ այդպես մի պատմություն էլի։ Լիքը ձևեր կա, երեխեք, սա ձևերը գիտենք։ Մենք Տատու պապը Այո։ զորով գնում Մենք էլ կարանք այդ ամեն ինչը անենք։ Այլ այնպես երեխեքին որ եկալ ենք, մենք էլ Հա, եկանք հանգստանալու։ Մենք էլ եկանք հանգստանալու։ Պահպատում է իշ։ Բայց դե հələ չգիտենք մեր երեխեքը երբ կամուսնանան ու ինչ կանեն։ Հա, երազում կորեք Հա, եք տերում, մենք արդեն սես պլանավորել ենք, էլի, գցում մենք բան ենք անում, որ մեր երեխեքին սենց լինեն։ Էլը մեր երեխեքին որ արտս կասեն կյանքում չենք պսակվի, ինչներից է պետք պսակվի։ Այո, որ հիմա ստե երեխեքին հարցնում ես, ասում են, չէ, հələ շուտ է։ Հələ սովորում են, հələ ես իմի, ամեն մեկը մի երկու-երեք տեղ ուզում Մինչև է ես իմ տունը սովորել։ չառնեմ, մինչև ես իմ Հա։ ավտոն չառնեմ, Էս կողմ, էն կողմ։ մինչև ես էսի չանեմ, Բայց էնի մի կողմից չանեմ։ ավելի լավ է, դե Սերոջ ջան։ Դե հիմա ապահովված, բայց դե ուշացած։ Ինչ ես անում։ Ալա ջան, ինչ եք ջղայնանում, ինքը ճիշտ էր, մենք ենք Ոչ։ Մտել է երկրորդ գծով, ուզում է թե առաջի գծով դու ֆռա գլորի էտա։ Ի, կներեք երեխեք ջան։ Լավ է, ես բռավա չեմ հանում։ Թե չէ, հենց մի սիգնալը կկապեի ու կիշտեի այդ աղջկան։ Ոչ չեմ։ Կարևորը Վիկա ջան, դու լավ կհանես, բալես, որ մամային տանես, բերես։ Всё։ Վիկաս արդ։ Կդրեմ քֆոր կդնեմ։ Տիտ։ Տենց։ Գնացինք։ Վիկաս արդեն հասավ։ Հեսա Վիկայից իջացնենք։ Էսի։ Հա։ Օլա։ Էս նկարի դրանք։ Պապա որ մի քիչ դանդաղետար, քո դասընկերուն կհանենք YouTube-ի մեջ։ Լավ։ Էսի կատակ։ Արդեն հասանք տեղ։ Հաջող։ 13 րոպե ունես, Վիկա։ Տենում ես կյանք, այսօր շատ շուտ ես տեղ հասել։ Հաջող իմ աղջիկ։ Հաջող։ Դե երեխեք էլ պատի տակ նստել։ Չի նայ, всё։ Մենք էլ շարժվեցինք կյանքում ջան։ Մի պստիկ հետ տամ ընկեր ջան, Հա։ դուրս գամ։ Всё։ Հետ էլ ավտոյի հետ էի խոսում էլի։ Մենք էլ գնացինք ոստիկանություն։ Երեխեքը Վիկայի տեսան, ուրախացան, զարմացան, թե ոնց այսքան շուտ ա եկել այսօր։ Այ, 14 կիլոմետր համարյա։ Գանք հասնենք ստեղ, որ Վիկային բերենք դասի։ Ավտոբուսով գալիս է էլ երեխեն։ Մի 5-10 րոպե ուշանում, դասից էդ էլ ոչինչ։ Էդ էլ ոչինչ, էդի դասատուները գիտեն, որ խոսքի կողքի գյուղից գալիս են, խոսքի կողքի ռայոնից գալիս են։ Չէ, դե ավտոբուսը։ Կյանք։ Կողքի գյուղից, կողքի ռայոններից գալիս են, ներողամիտ են երեխեքի նկատմամբ, որովհետև երեխեք կան, որ ընտանիք կա, որ մեքենա չունի, տրանսպորտի միջոց չունի, պիտի ավտոբուսով գա։ Դրա համար այտենց երեխեքին, որ իմանում են կողքի քաղաքից, գյուղից գալիս են, այդ 5 րոպեն ոչ մի դեր չի խաղում։ Հիմա այսօր Վիկան շուտ ա եկել, դասատուն այ կզարմանա, կասի՝ «Վիկա ջան, էս դու ոնց ա եղել, որ այսքան շուտ ես եկել դասի»։ Հիմա շոֆերը ճարեց, կտանեմ։ Հա, հիմա իրան ընկերա ճարե մեքենայով եկող, որ փողը կտա, այդ երեխան իր հետ կտանի, կբերի։ Սերաժս էլ կբրձնի գնալ գալուց։ Հա, բա շատ ժամանակ գործից ելնում էի, ուշանում էի։ Հա, երեխան մնում էր մի քիչ դուրսը, սպասում էր մինչև Սերաժը գալիս էր։ Հիմա արդեն հանգիստ կլինենք, որ ժամանակին կգա, ժամանակին հետ կգա։ Ավելի քիչ գումար ա ծախսելու, քան թե ես։ Քան թե որ Սերաժը գնում գալիս է, բերում է։ Կամ էլ մի օր տեղալու որ պիտի գնանք, էդի ամենակարևորն է։ Գնում ենք, հասնում ենք աշխարհի ծերը, բայց պիտի Վիկայ վերցնելու ժամին, ասենք շուտ ելնենք, կամ չգնանք, կամ շատ շուտ դուրս գանք, որ հասցնենք, գանք Վիկային վերցնենք։ Դրա համար էսի շատ ընտիր պայման է։ Այս ճանապարհը ես գալի հասնում, այս ճանապարհը գիտեմ ես Զեյթուն թաղամասում։ Զեյթունում ենք, որովհետև Զեյթունն էլ այսպես Կամ էլ քարեր Գորիսում։ ունի, այսենց, այսենց։ Կամ էլ իմ արդեն Գորիսում։ Գորիսը լրիվ ուրիշ Հələ մենք շատ Գորիս ենք։ կհիշենք, չէ՞։ Այդպես։ Բայց ստեղից հետո էլ ոստիկանությունից ելնում ենք, գնում է Սերաժը աշխատանքի, ես գնում եմ սանիկից տեսնեմ, հետո ինձ կվերցնի, կգանք, Վիկայից կվերցնենք ու կգնանք գնումների։ Նենց որ այսօր մեր օրը շատ հագեցած է բոլոր առումներով, երեխեք ջան։ Ասա հասցնենք։ Կհասցնենք, կյանք, չհասցնել չկա։ Պիտի հասցնենք, արևս։ Արդեն հասանք ոստիկանություն, ինչ ասեմ։ Մենք արդեն հասանք ոստիկանության շենքի դիմաց ու հիմա պիտի մտնենք ներս։ Սեր պրտե է, ուշանում ենք։ Բա, ներսը շոկ ա ալի։ Հենա մեր ոստիկանության շենքը, իրանց մեքենաները։ Իհարկե շատ չեմ կարա նկարեմ, բայց լավ էլ քամի ա ու ես քամի սաղ մազերս խառնեց։ Այդպես։ Երեխեք ջան, մենք Քամի ա։ Հա, Ալինս ենք կախում երևի։ թղթերը ներկայացրեցինք, տվեցինք ու խնդրեցինք, ասինք կլինի իր ժամկետներից մի քիչ շուտ մեզ կանչեք, որ վերցնենք, որովհետև մարդ կա գնացող որ տանի, ասեցին շատ բարի, կընդառաջենք ձեզ ու կանենք ինչ որ պետքն ա։ Նենց որ կհասցնենք, վերցնենք, որ ուղարկենք։ Հիմա գնում ենք աշխատանքի։ Մենք հասանք աշխատանքի տեղը։ Ես էս աստեղից Սերաժին հրաժեշտ եմ տալի։ Աշխատանքի գյուղ։ Աշխատանքի գյուղը։ Ես իրան հրաժեշտ եմ տալի, ինքը գնում է աշխատանքի, ես էլ գնում եմ սրճելու ու գժի հետ ժամանակ անցկացնելու։ Ինչ ես ասում։ Այո, ստես։ Քեզ լավ որ։ Աշխատանքային էլի։ Ույ, դուռը պոկեց։ Հիմա ես էլ դուռը զանգ տամ, տենամ։ Ուժս անցավ։ Ոնց է։ Օ, աղջիկ, ջոնո։ Լենովա։ Էջովա։ Էլի։ Լիճի քայլի։ Օ, բալաշ։ Գնացինք։ Գնացինք։ Եկա պաչի, հələ արի։ Հələ արի ստե։ Արի։ Նայ, նայ, նայ։ Ադիոս, Էմիլի, ես գնացի, հաջող։ Հա, մեկը։ Հա, հաջող։ Հաջող։ Մամային հաջող անեմ։ Բա, դե հաջող։ Գնացինք, հաջող։ Ես քեզի հաջող Ադիոս։ չեմ անում։ Մենք էլի մեքենայի մեջ ենք, արդեն գնում ենք Վիկուշիս հետևից։ Հենց որ վերցնենք Վիկուշի, օխ, գումարես գլուխը։ Զանգեց, բա մամա դուրս է մեկի արդեն ուր եք։ Ասինք բալա ջան, խաբեցինք, ասինք 5 րոպեից այդտեղ ենք, բայց 10 րոպե չէ։ Շուտ անցինք է։ 10 րոպեից ասինք նոր կհասնենք։ Հիմա գնանք վերցնենք, չմնա էլ երեխես դուրսը։ ու գնանք գնումների։ Ասում եմ, չէ, այսօր մեր մոտ օրը շատ հագեցած է բոլոր առումներով։ Արդեն ժամը 7-ն է, հա։ Բայց եկա բան հասցրեցինք էս 2-3 ժամվա մեջ։ Հա, կյանքս։ Ես։ Մնացածը։ Որ շուտ ենք հելնում, չոտքի ալնում։ Մնացածը։ Մնացածն էլ կհասցնենք։ Այնպես որ լավ կլինի։ Մեր մոտ եղանակը ահավոր խառնեց։ Բայց 21 աստիճան տաք է, ջերմասում։ Հա, բայց որ նայում ես մի հատ երկինքը։ Գժանոց աշունը։ Գժանոց աշուն ասում է Սերաժը։ Ես սիրում եմ վայելել աշունը, բայց եթե հանգիստ է լինում ներվերս, աշխատանքը, բոլորը։ Մալադեց։ Եթե չէ, ավելի շատ լարվում եմ աշնանը։ Վсё, կյանքս։ Փաստորեն, էսի քո բախտից է։ Դե հիմա որ մի հատ գինի լիներ ձեռքս, Հա։ մի հատ էլ մուտքը հագած լինեի խարույկի կողքը նստած լինեի, Արա, էսի մարդի, էսի ինչ ռոմանտիկ բաներ ասում։ Էս ինչ ա անում։ Սենց խշխշոց է։ Այ քորա։ Տերևների չորացած։ Ջոգին ենք։ Ջոգեցին կյանքս։ Այ քու։ Դե որ ասում եմ խելոք բայ եթե ստեղ մեղ տանեմ։ Հերշներ։ Հասանք տեղ կանեք Նա մեր երեխուն մեր երեխուն որտից են գտնում։ Մի րոպե, Դե երեխեք վարորդները ջան։ փակ է։ Տենանք ուր ա մեր Վիկուշիկը։ Ավտոբուսի հետ է ու պահելով։ Բա Պապին էր։ Պապին հետ էլ էս անիվով կենից գոգո եկար։ Չէ։ Բայ Սոնա, Վիկան չի կարող նստի ստեղ։ Բողոքի ակցիա են անում երեխեք։ Ես իմ Հտե, այն միսյանից եկա։ Գտար։ Դե Մերկադոնայի սառնարաններից հաստատ կսառեմ։ Գնացինք։ Մեծ ես վերցրել, Վիկուշ։ Նարսեկից լուչի երեխա մեծավ եկալ է։ Ո՞ւր կորավ մամա։ Որտե՞ղ։ Մենք էլ ընկած քեզ ենք ման գալի։ Չէ։ Խետ կաշկեն վեկալա վազեց բանի մոտ։ Պաշտպի անունը ինչ է էլի։ Ձկան Ատուն։ Ատունով, հա։ Մի քիչ շատ վեկալ է ցոկերից։ Ավելի լավ աղբետ է ցոկը խմի, քան թե Coca-Cola։ Ստեղ կարակը ներքևն է։ Հա, դե բա այս կողմն է եկել։ Կալ եմ կարակ երկու հատ։ Երեք հատ։ Չկար էմպանադիջա ուտեի։ Նոյ։ Ժամ դժվար է լինել, բան է։ Հարց էլ դրե, սիրուն ջան։ Ես չգիտեի, որ դու քեզ երկար ես ուզում, դրա համար ասիմ հարց ես դրել։ Երկարը մի հատ անում ես գործարան, թռցնում գնում է։ Երկու հատ էլ չես գնում։ Զոգեցի՞ր արևս։ Կանես կտենան։ Ես միշտ կարճ եմ կտրում։ Հելա, կա։ Այս մի քանի սոված քերուղայդը խանութ պետք չի բերել։ Հա, բա։ Ինչ տեսավ լցրեց կաշկի մեջ։ Ուրա պլիթ Վիկա, որ ուտում ես։ Eso debe estar en la tienda de papá. En la tienda de papá, արի։ Մի բան վեկալ։ Կարելի է կատլետ անել։ Ինչ կատլետ։ Կավաշկի, էլի։ Մեկ հատ տունն ենք։ Դիր այդտեղ, դիր։ Չէ, ընկեր, էլ եթանք մի քիչ էլ միրգ վեր կա, եթանք։ Վեկալ արի։ Գոժեր, գոժեր, գոժեր։ Խնձոր էլ վեկալ էլ ընկեր ջան։ Խնձոր, կարալիոկ։ Էն մի քիչ անի վրա է։ Չգիտեմ, կիլովն է լավ, թե պաշկով է։ Կարալիոկներից։ Հա։ Կանաչ վերցնենք։ Papá, ¿sabes que mañana me tienes que llevar a excursión a las 7:30 al Alcázar? Աշկես լուս։ Qué bien, ¿no? Նյաց էլ ուրախ ես ասում։ Դու երևի ավելի լավ է տաքսի կանչես, բալա ջան։ Որտե պապանը ջամինը հաստատ քեզի չի կարա տանի։ Sí, pues me tienes que llevar porque no me da una taxi. Ձեր այս խնձորներից ուզում եք։ Հա, մի քանի հատ վերցրա։ Շարվանուրը սպիտակ է։ Չկա։ Մերկադոնայում հուսով եմ ամեն ինչ Պրծանք։ Գնանք վճարենք ու թռնենք։ Վճարում անենք ու գնանք առևտյան։ Այո։ Всё։ Հաց ու պանիր։ Հաց ու պանիր վեկալա, որ Երեխեք ջան։ Օր, Վիկայի ոտը խերով է, էլի։ Հա, գնա, գնա։ Լավ է, չասիր, 50 եվրոնը են տվել։ Es que yo me cojo lo más barato y lo más bueno. Այն անգամվա կաշկի փոքր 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 չափը։ Այս մեր մեծ կարոյի վիճակը, ու այս անգամ մենք մուծել ենք ժողովուրդ ջան 196 եվրո 15 սենտիմ։ Դե մի 15 րոպեի պատմություն էր, հա, տնաշ ենց ես ուրախացել։ Ես է գիտեմ 50 եվրոյի տարբերությունն է։ Սոված ենք, հայ ենք, հայ ենք, բայց սոված ենք։ Անձրև, հա։ Հա, բա ինչ ա, գնա։ Մազերս։ Ահ, պրծավ մա անձրևը, գնա։ Երեխեք ջան, ես թռա նստա ավտոն, Վիկուշը ինձանի չուտ նստավ։ Խեղճ Սերոժս հիմա պետք է այդքանը դասա, որ ես չէի կարա մնայի դուսը, որովհետև անձրև էր ու մազերս լրիվ կփչանար։ Նայեք, Վիկան ու մեր նոր տոնածառը։ Հեսա գնանք տուն unboxing անենք։ Տենանք տոնածառս լավն ա, թե չէ։ Որովհետև երեխեք ջան, սպասում եմ, որ գա դեկտեմբերին մոտ, արդեն վերջանում ա, մնում ա այն տափակ դեբիլական տոնածառները։ Իսկ իմ ուզածը տանում են։ Դրա համար այս տարի որոշել եմ նախապես պատվիրեմ, շուտ առնեմ, որովհետև հետո ոչ սայթերում եմ ճարում, ոչ էլ խանութներում։ Դրա համար այսպես։ Չէ, Վիկուշ։ Վերջ։ Սիրուն ջան, բա ես հատուկ քո համար զոնտիկ ունեմ։ Ուզում ես այդ չխոլը հանի դիր էտե։ Դե հիմա բացի ու քեզ լավ զգա։ Ախպեր, լավ է, գնացեք։ Ես մենակ յոլա գնամ։ Կարրեֆուրի ներսն էլ անձրև գար Նարսակի։ Ինչ։ Բան անենք։ Ինչ անենք։ Մի րոպե մտնենք ստեղ, հա, կյանք։ Հա, կարելի է։ Դե անջատյալ։ Իա։ Մերսի կյանք։ Յանեսի։ Bye. Sí, por favor. Los regalos. Ասիկ մերսի դուս եկանք, չհասցրեցին նկարեի։ Շնորհավոր եմ, Ազիզ։ Ապրես։ Դու այդ խաչը քեզ պահապան լինի, Ապրես կյանք։ որ էլ չհիվանդանաս։ Ես միշտ խաչ, ես խաչից ուզում եի երեխեք։ Մանեի գալի որ գտնեի, միամիտ մտամ ուրիշին նվեր։ Միամիտ չմտար, ասեցի մի րոպե մի հատ մտնեմ։ Հա, բայց ասում, մտամ ուրիշին նվեր առնելու, էն էլ ինձ էլ դուրս եկավ այդ նվեր։ Հա, բա, սուրպրայզ։ Վայ, պապան երեխուն զբաղացնում է, մինչև մաման առևտուր անի ելնի։ Մի քանի ասում ենք, նստես քեզ էլ ֆռուցնենք, բալը։ Մի ջան, որ դու փոքր էր, այդ ժամանակ սենց բաներ չկար, Ազիզ։ Ամենաշատը սենց բաներ են, այ։ Այն է, դե, այս է։ Կայլասկի վրա։ Արդեն պատրաստվել ենք, պատրաստենք նոր տարվան, չէ, Հալոյինին է։ Լուրջ ես ասեմ, կրին տարան սաղ։ Hay más de estos, amigo։ Գնաց։ Եկալա։ Ես էլ ընկած ձեզ էի ման գալի, ընկեր ջան։ Անհանգստանում էի։ Նա ինչ լավ բան է ստացել, կարող ուզենաս։ Ինչ կա։ Չէ, արի։ Համ ինքը ռուշկա է, համ էլ ինքը կապարիչ Չէ, է։ չէ, չէ, արի, չէ, չէ։ Հաստատ։ Դոստներով եկե որ առնեն, բայց Չկա, չէ։ Հա, բա կարող գիտես ինչ է։ Արեք շամպուն վեկալենք, եթանք։ Բան ունեք վեկալելու դուք։ Շամպուն, լվացքի բաները։ Դե գնացեք վեկալեք, ես եկամ։ Ասամ ձեզ։ Հա, կյանք։ Բայց կարող եմ մեծ ընդ ինչ էր գրում ընդ։ Վրոդի 2 եվրո էժան է, թե 2 եվրո նվեր են տալի։ Սա մասին է խոսքը, Քրիստիան, ես վրա են խփած։ Descuento։ Descuento no quiero. Ինչի՞։ Նույն բանն է դուք գալիս։ Ցինք, հա, քր։ Այ, հիմա գնացեք։ Ոյ, Չբլես, ընկեր ջան։ ախպեր ջան, չգնաց։ Շատ չվեկալես, որովհետև պետք չի մեզ այդ։ Գնացի, մի։ Всё։ Ահա։ Այսօր լիքը բան ունենք։ Unboxing անելու։ Շարժվածը մեր գնումները ցույց տալու։ Լավ ես։ Ստե կարող ավելի էժան է լինի Coca-Cola-ն։ Բայց իմ խանութից էժան չի լինի։ Չնայած լավ, արի վեկալել ես երկու հատ յոլա գնա, մինչև ես աղա կբերեմ։ Կարտոշկա ժարեց երեխեք ջան, հենց ուրախ։ Հələ ցույց տես բարակ կարտոշկա։ Ինձ ուրախացավ կիմանայի, թե ես ինչ եմ տեսել։ Երեխա է, էլ։ Բաս հիմա դե սանից փորձենք, էսի թազա բան աչքիս։ Խնձոր հələ չկար։ Էս բանը ֆիրման հələ խնձոր չուներ։ Գնացինք։ Երեխեք, կոշիմներս թազա է։ Այ! Շո երեխեք ջան։ Մենք հասանք արդեն մեր մեքենային։ Հիմա դատարկենք մեր գնումները ու գնանք տուն։ Վերջ։ Այստեղից շատ քիչ գնումներ են կատարել։ Էսի պիտի գնա ավտոյի մեջ։ Հա։ Մենք հասանք տուն, չէ՞, թե չէ։ Որպեսզի թազա ցույց տաս, unboxing անես, ինչը ոնց է, որը որից հետո է։ Ահագին առևտուր էր, մինչև հանեցին, մինչև հանեցինք։ Նենց որ երեխեք ջան, մեկը դուք արդեն տեսել էիք, ամեն վերցնելուց մեր հետ էիք, ամեն ինչը վերցնելուց, հիմա այնքան որ սենց արագ-արագ հանեմ։ Կաշառավոր ես անում եք իր տեղը, Հա։ Իմ խնձորի հյութերը կդնեք թող սառի, որ ես խմեմ էլ, ինչ կլինի։ Օքեյ, ջան։ Այ, ինչ ա, մի հատ նարինջով կամ կառելուկով յոլա գնա, մինչև հաց սարքես, հա, հաց տաքացնես, ավելի ճիշտ ուտենք։ Ճիշտ, հա։ Այս էլ երեխեքի սոկերն ա։ Այս է դուք համար չէ՞ վերցրել։ Այո, դա մեկ էլ մեծը վերցրեցի, մնդը մի հատ էլ կար։ Այդպես սպարտությունն է։ Հիմա այն գազ ունենք, որ ես գազ լցեմ։ Ա, գազ ունենք, ջան։ Հələ տուքից հանի տենանք, ինչ ա, մեջը չկա вообще գազ։ Չէ, ոնց որ իրա մեջ չկա։ Մի րոպե, Ղուկաս ջան, հեսա հանեմ։ Իմս ջարդվել էր երեխեք ջան։ Մինչև Հայաստանից եկանք, երեխեքը աչքից գցե, ավժը նորոն։ Նորոն ասեց ինքը բան չի եղավ։ Աթոռը դնում հլմա վերևները։ Հա։ Առանց սրա ես չեմ կարում, որտեվ շատ դժվար է։ Սոս պիտի գա։ Մի րոպե։ Մոռացել ես։ Բլոկ գցած կլինի։ Ջարդիր քրկուց։ Հայակը եղու ջարդում էր, թազա պիտի տանք եղունգ սարքենք քրտեն։ Ասում ենք սպասի, սպասի։ Չէ, մեջը գազ չկար, հեսա կլցնեմ։ Հեսա կլցնեմ գազը։ Зажигалки գազը, էլի։ Կփորձեմ։ Սցնենք մեջը։ Դե всё, ընկեր ջան, ես անջատեմ, դու դեպի գործերիդ, հա։ Ես էլ էդա մնդեմ մի քիչ ինձի դիվանին նստեցնեմ, հա։ Դենջեցնեմ։ Նոր Լարիկ ջան, արա դու դաս ես անում։